George, am bolorin, bari Luis. Nach terek paemes 2 ore vor chei mtnum. U yetech pachar vor Yerevanum eink handipum enk unetsa varchapeti het. Ele mi khani tarber martkats het handipumer enk unetsa. Hima norits heta 3 irigune veradartsen enk Stepanakert. Ureme es 3 orva entatskum ասացին տարեկը որ 6-ը մարմին են հանել ուրիշ նորություն չկա բայց ընթացքը ասում են որ պետքա շարունակվի հիմա sense մի հատ բան եմ նաև ուզում ասեմ ձեզի մեր ասենք տարածքները արդեն մեծ մասը որոնողականները մարմինների պահով արդեն շատ տարածքներ արդեն համարյա կարելի ասել ավարտված է հա ու արդեն ինֆորմացիայի կարիք ունենք ես դիմում եմ գլխավոր շտաբի հրամանատար շտաբի պետ Հոնիկ Գասպարյանին խնդրում եմ եթե իրանց սպայական կազմից սկսած ամենաներքևի օղակից մինչև օղակը եթե ունեն զինվորականներ սպաներ որոնք որ տեղյակ են որոնք որ գիտեն տեղեր թող անպայման տեղյակ պահեն, կապնվեն մեզ հետ, ինչ որ միջավով թող մոտենան, գան տեղեկությունները հայտնեն։ Դա մեկ, երկրորդը։ Հիմա գիտեք, գտնվում ենք այս մեր նկարջան սենց, կամ մի րոպե հեսա սենց թեքեմ աղբեր, մի վայրկյան։ Ուրեմն, հիմա գտնվում ենք Ստեփանակերտի կենտրոնում, գիտեք, էսի մեր են նախաձեռնության ստեղծված սարկած բաներն է որտեղ որ մեր անհետ գորած տղեկի հարազատների բարեկամների երեխեքի նկարներն է տեսել եք եթե չեմ սխալվում հիմա ահա միացավ так ուրեմն բաները տեսակ ժողովուրդ ջան ասես մի հատ էլ հակառակ կողմից ցուստամ ես էլ Ես էլ են մեծ բաներն է մեր զոհված տղեկի արդեն հեսա շուտով մի հատ եկ ավելացնենք կփոխենք որ էլի շարունակեն մարդ